թատրոնը, որ փոխի իրարացում չանկյալ ժամանակավոր միջոցը, փետրվարի 22-ին հաշվելով անցակետի դնելը, այդ հետագա արդեն արգելափակումը շոշման, թատանը համարեց, որ իր փետրվարի 22-ի որոշումը արդեն իսկ, ծածկումը նաև այդ իրավիճակը, չհամարեց անհրաժեշտ փոխի որոշումը, ասել, որ փետրվարի 22-ի որոշումի մեջը, եւ նաեւ մենք նշանակությունը դատարանի որոշման հետեւյալ դրամանությամբ, որ անկախ նա այստեղ ոչ ընդ որտեղ տեսնում, դա կլինի ծուսարանային տեսքով, դա կլինի նաեւ անցակետի տեսքով, կամ այլ կերպ ինձ էլ որոշում կիրառելի է։ Հիմա հաջորդ ծայրերը պետք է հասկանալ, կարծում ամենակարևոր հաջորդ հանգրվանը անվտանգության խորհրդարանը կոնցեպտն է։ Հիմա մենք այսքան միջազգային կառույցներից, դատարաններից որևէ հույս ակնկալիք ունենք, հնարավոր է նրանք գործու միջոցներ ձեռնարկեն այս խնդրի լուծման համար, թե դատարանները գործարկում են ինչ որ կարող են, բայց դրանից զատ իրարում ապահովելու համար արդեն ավելի քաղաքական մարմինների ներգրավվածությունն է պետք նկատելու անվտանգության խորհրդի։ Իսկ երբ է պատասխան դիմել անվտանգության խորհրդի։ Անվտանգության խորհրդը ակնհայտ է հիմնականում զբաղվում, գիտեմ որ աշխատանք եսպանի դառնալ, գիտեք նաև քաղաքական աշխատանքային ենթադրում դա ու դիմանք գիտեք։ Այսինքն հիմա ՀԱԳ-ի դատարանով կարող ենք ավարտված համարել այդ ինստիտուտը եւ այդ շղթան փակված համարենք եւ դեռ չէ։ Դեռ շատ կա, որտեղ դեսկես որոշումները, որ դատականակայացնում, դրանք միջանկյալ որոշումներ են, դեռ դատական գործընթացը շարունակվում է, դեռ տարիներ շարունակվելու գործընթացը։ Այլի հնարավորություններ կունենան օգտագործելու, բայց այս պայմաններում այս պայմանը սկանա ինչ որ կարողացան ենք օգտագործել։ Այսքան փաստացի ստացվեց, որ ՀԱԳ-ի դատարան մեր ջանքերը եւ նրանց որոշումները արդյունք չտվեցին, հա՞։ Ինչպես է ստացվում։ Կարծում եմ, որ ցենց մի քիչ շուտ է դատականը տալը, որովհետեւ չեմ կարծում, որ հնարավես արդյունք չեն տվել դատարանի որոշումները։ Դատարանի որոշումները դատողություն անելու համար մաքուր պետք է հասկանանք, եթե դատարանի որոշումը չներ ինչ իրավիճակ կա, եթե դատարանի որոշումը կա ինչ իրավիճակ կա, դա իրավիճակի սպասենք։ Պարոն Գերեգսյան, իրավիճակի փոփոխությունը շատ հստակ է, ճանապարհը պետք է բացվեր, բայց գնալով ավելի խորն է փակվում։ Հիմա հումանիտար ճգնաժամը խորանում է։ Պետք է ուրեմն շարունակենք ավելի ուժեղ աշխատել։ Իսկ մի բան էլ, պարոն Գերեգսյան, այն որ միջազգային հանրությունը իրենք ասում են, որ Հայաստանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի կազմում եւ ըստ էության ոնց որ մեղքը բարթում են Հայաստանի վրա, Ղավայստանի իշխանությունների վրա, սա ինչ որ իրավիճակ փոխում է գոնե ձեր պոզիցիայով։ Չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի դիմելու մասով ինչ ակնկալիքներ կա։ Նախընտրապես ԱԳՆ-ն հիմա զբաղվում է ինչ որ ժամկետներ տեղակ է երբ է դիմելու ու ոնց։ Չեմ, գիտեմ զբաղվում ՄԱԿ-ի միջև անվտանգության խորհրդի դարձ մտնելը, պետք է անվտանգության խորհրդի անդամ երկրների հետ երկու բանակցություններ գնանով փոսակցություն շարունակելու։ Այսինքն հնարավոր է նրանք համաձայն չլինեն օրինակ դիմելուն։ Համաձայն են, խնդիրը չի, ուղղակի պետք է այնպես իրավիճակ ստեղծի անվտանգության խորհրդում անդամ երկրների շրջակայքում, որ գոնե հարցը մտնի օրակարգ եւ հետագայում նաեւ քվեարկի։ Այսինքն դա ավելի շատ քաղաքական հարցություն է մեր արտադրական շնորհակալություն։